Հանդիպումը սկսել են Հայաստանի և Ռուսաստանի նախագահները շարունակել ընդլայնված կազմով պատվիրակությունների մասնակցությամբ քննարկված թեմաները ընդգրկել են ամենատարբեր ոլորտները։ Կողմերը գնահատում են հակառակ ունեցած դժվարություններին երկու երկրների միջև ապրանքաշրջանառությունն աճել է։ По итогам прошлого года двусторонний товарооборот Նախորդ տարվա արդյունքներով մեր երկրների միջև երկկողմ ապրանքաշրջանառությունն աճել է 6%-ով։ Սա բավական տպավորիչ ձեռքբերում եմ համարում, որին հասել ենք աշխարհակահաղաղական բավական անկայուն իրավիճակում։ Արևտրաշրջանառության հետագա ընդլայնման և դիվերսիֆիկացման նպատակով ներկայումս քննարկվում է ազգային առյուծների փոխադարձ հաշվարկի հնարավորությունը։ Հայաստանի նախագահը համաձայն է այս հարցում, ԵԱՏՄ-ն իր դերն ունի, իր կողմից ավելացնում է կազմակերպության հնարավորությունները ավելի շատ կլինեին, եթե չլինեին արհեստական խոչընդոտները, թափանցիկ ակնարկը ԵԱՏՄ-ի անդամներից ոմանց էր ուղված։ Как активный член организации, Армения заинтересована в углублении взаимодействия. Որպես կազմակերպության ակտիվ անդամ, Հայաստանը շահագրգռված է համագործակցության խորացման մեջ, կազմակերպության հնարավորությունների լիարժեք օգտագործմանը, առանց արհեստական խոչընդոտների, ինչպես նաև նրա միջազգային դերի բարձրացմանը։ Ավտորիտետը Ռուսաստանի նախագահը թվարկել է ԵԱՏՄ-ի առավելությունները, Սերժ Սարգսյանը հիշեցրել է, Հայաստանը ԵԱՏՄ-ը դատարկաձեռն չի մտել, այլ հնարավորությունների բավական մեծ փաթեթով։ Ատոմային էներգետիկան, գիտությունը և առաջավոր տեխնոլոգիաները համագործակցության այն ոլորտներն են, որոնք անկասկած կհարստացնեն արդեն ունեցած ավանդական ուղղությունները։ Մենք պատրաստ ենք նաև ուշադրություն հատկացնել ԿԱՊ-ի և փոխադրումների հարցերին, հաշվի առնելով Հայաստանի աշխարհագրական դիրքը, դառնալով կարևոր տրանզիտ հանգույց ԵԱՏՄ-ի և Իրանի, ԵԱՏՄ-ի և Պարսի ծոցի միջև։ Географическое положение членства ЕАЭС видим большой потенциал в обеспечении транзита через Армению в Иран и Персидский залив. Որոշիչը սակայն հայ-ռուսական հարաբերություններն են անվտանգության ոլորտում, այս դեպքում թվերը չեն հրապարակվում, բնականաբար սահմանափակվեցին հիմնական ուղղությունները մատնանշելով։ Наши страны стремятся координировать действия в рамках ООН. Մեր երկրները ձգտում են գործողությունները համաձայնեցնել ՄԱԿ-ում։ Մենք հաջող համագործակցում ենք ինտեգրացիոն գործընթացներում ԵԱՏՄ-ի ԱՊՀ-ի շրջանակներում։ Զարգացնում ենք կառուցողական համագործակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում։ Անվտանգության ոլորտում տարածաշրջանային կարևոր բաղադրիչը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունն է շարունակում մնալ։ Կարգավորման գործընթացը առաջ մղելու համար անհրաժեշտ է նախ և առաջ դրա համար պայմաններ ապահովել։ Հանդիպման ընթացքում դա էլ է քննարկվել, նշել է Սերժ Սարգսյանը։ Ընդգծվել է Վիեննայում և Պետերբուրգում ձեռքբերված պայմանավորվածությունների կատարման անհրաժեշտությունը։ Մենք համակարծիք ենք, որ ուժի կիրառումը կամ դրա կիրառման սպառնալիքը անթույլատրելի են և մեծապես վնասում են խաղաղ կարգավորմանը։ Կարծում եմ, հիմնական շեշտը դրվելու է զինադադարի խախտման մեխանիզմների, այսպես մշակման և պատասխանատվության կանչելու գաղափարների վրա, որովհետև այդ նույն պատասխանատվության կանչելու մասին խոսել է նաև Ֆրանսիայի նախագահ Օլանդը, քանի որ ԵԱՀԿ Մինսկի խմբի երանախագահությունը մեկ ընդհանրական, այսպես մարմին է, հետևաբար տարբեր գաղափարներ տարբեր ձևով իմի բերելով մենք արդեն կստանանք ընդհանուր պատկեր։ Եվ այն, որ Վլադիմիր Պուտինը շեշտել է, որ անհրաժեշտ է ուրեմն 2016 թվականի Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի համաձայնագրերը կյանքի կոչել, սա բնական է, պետք է ակնկալել, որ աշխատանքները ինչ-որ ձև ակտիվանալու են այդ մեխանիզմների շուրջ։ Ապրիլյան պատերազմից հետո ոչ միայն շփման գծում է իրավիճակն անփոփոխ, այլև կարգավորման տրամաբանության մեջ, հիշեցրել է Հայաստանի նախագահը, չի առարկել Ռուսաստանի ղեկավարը։ Ընդգծվել է երրակողմ անժամկետ համաձայնագրերի պահպանման անհրաժեշտությունը, որոնք ստորագրվել են 1994-95 թվականներին։ Դա էլ է ամենաառանցքային, այսպես ասած, գաղափարներից մեկը։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ըստ ամենայնի փորձում է խեղաթուրել բանակցային գործընթացը, առանց այն էլ բանակցությունները ընդանում են ոչ լիարժեք ձևաչափով, և վերջերս ընդհանրապես Բաքուն նաև փորձում է այս ձևաչափը ևս էլ ավելի խեղաթուրել։ Մինչ այդ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովն է կարևորել, որ Ստեփանակերտի, ավելի շուտ Արցախի ձայնը պետք է լսվի, սա շատ կարևոր է։ Հիմա էլ Ռուսաստանի Դաշնության նախագահ շեշտելով 1994-95 թվականի պայմանագրերը, սա ևս մեկ անգամ նշանակում է, որ Մոսկվան չի տեսնում կարգավորումը առանց Արցախի մասնակցության։ Բնական է, որ սա ժամանակի խնդիր է, Արցախի մասնակցությունը 1-2 օրում կամ 1-2 տարում անգամ
վերականգնել բավականին բարդ գործընթաց է, բայց այն որ Մոսկվան հայտարում է դրա մասին, նշանակում է որ նաև նրանք հետամուտ են լինելու լիարժեք համապարփակ ձևաչափի վերականգնման գործընթացին։ Այս ճանապարհին Ռուսաստանը շարունակելու է իր միջնորդական ջանքերը Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Ռուսաստանը շարունակում է աջակցություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունում փոխընդունելի լուծումների որոնման հարցում, ինչպես ԵՀԿ Մինսկի խմբի, այնպես էլ Երևանի ու Բաքվի հետ ուղիղ կոնտակտների միջոցով։ Նորեր Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, Օր։